Okay, վերջի մի քանի օրերին մենք շատ մեծ անկում ունեցանք կրիպտո շուկայում։ Bitcoin-ի կուրսը 100,000-ից ընկավ, անգամ 80,000 պայի տակ հասավ, հետո դրանից մի քանի ժամ հետո բարձրացավ, հիմա էլի 87,000-ի միջակայքում է, բայց մենք այս հատվածում արդեն շատ վաղուց ապրիլ ամսվանից չէինք եղել, մոտ կես տարի է այսքան ցածր չի եղել Bitcoin-ի կուրսը։ Նույն էլի ցածր, համեմատաբար ցածր։ Մի տարի առաջ կերազենք այսքան բարձր կուրս ունենալ, հիմա արդեն սա ցածր է համարվում։ Ամեն դեպքում, հիմա բավականին մեծ անկում է սա հատկապես նոր շուկայի խաղացողների համար, այն մարդկանց համար, ովքեր որ լուսաբանում են, մտածում են 20-30% ընկել է ինչ-որ մեծ ճգնաժամ է շուկայում։ Այս վիդեոյում մենք խոսալու ենք այս անկման պատճառների մասին, նրա մասին արդյոք տեղից հետո մենք արդեն դեպի վերև ենք գնալու, թե հավանականություն կա, որ դեպի ներքև ավելի շատ իջնենք։ Սա Bitcoin Edo վիդեո բլոգն է, որտեղ մենք խոսում ենք Bitcoin-ից ու ֆինանսներից։ Եթե նոր եք ալիքում բաժանորդագրվեք, հավանեք տեսանյութը դրանով աջակցում եք ալիքին։ Այս անկման պատճառներին անդրադառնալուց առաջ եկեք մի քանի դրական լուրերով սկսենք այս վիդեոն։ Չեխիայի կենտրոնական բանկը եղավ աշխարհի առաջին կենտրոնական բանկը, որը որ Bitcoin առավ։ $1 միլիոն Bitcoin առավ ու այլ կրիպտոներ, բայց դրանցից ոնց որ մեծ մասը այս գումարի Bitcoin-ը ա եղել, մյուս մասն էլ ստեղ գրում են stablecoin-ներ ա եղել։ Տարվա սկզբին հայտարարել էր Չեխիայի կենտրոնական բանկի նախագահը, որ ուզում է իր ակտիվների, Չեխիայի ակտիվների մի մասը, մոտ 5%-ը դեպի Bitcoin տեղափոխել, այսինքն պետության ռեզերվների։ Ու հիմա տեսնում ենք, որ արդեն գործնական փուլ է այս ամեն ինչը մտել։ Ու այս փոքր գնումով իրանք ոնց որ թեստավորում են, փորձարկում են, թե այդ ամեն ինչը պարությունը կրիպտոյի ոնց է արվում, բանալիները, քիերը որտեղ են պահելու, մի քանի մարդիկ, որ հաստատեն ինչ որ փոխանցումները բաներ, այսինքն մի օքու ձեռքում չլինի այդ կրիպտոյի տիրապետումը, անվտանգությունը եւ այլն, այդ ամեն ինչը ոնց որ հիմա փորձարկելու են այս գործնական քայլերով։ Harvard-ը մի քանի օր առաջ իմանում ենք, որ իր Bitcoin-ի ռեզերվները մոտ 3 անգամ մեծացրել է, այսինքն ստեղ մեծ աղմուկ է, անկում է շուկայում, բայց երկարաժամկետ տեսլական ունեցող խաղացողները իրանց ստավկեքը, պոզիցիաները մեծացնում են։ Harvard-ն էլ top 1 կրթական հաստատությունը դրանցից մեկն է, եռապատկվելով իր Bitcoin-ի ունեցած քանակը։ Սալվադորայից պետությունը հայտարարում են, որ իրանք $100 միլիոն Bitcoin են գնել։ Դե այնտեղ պետական արժույթ է արդեն Bitcoin-ը, ամենակրիպտո-ֆրենդլի երկիրն է, օրը մի հատ Bitcoin արդեն մի քանի տարի շարունակ իրանք գնում էին, բայց տեսնելով այս մեծ կտրուկ անկումը, երկրի ղեկավարությունը որոշում է, որ միանգամից կարելի է մի հատ մեծ total կտոր Bitcoin-ի առնել, 1000-ից ավել Bitcoin առել միաժամանակ։ Հիմա գնալով շուկայի անկման պատճառներին, արժի խոսալ նրա մասին, որ Bitcoin-ը միակ շուկան չի, որ անկում է ունեցել այս վերջի օրերին։ Հա, մոտ 24% կամ ավել անկում տեսել ենք Bitcoin-ում, բայց արժեթղթերի շուկան S&P 500-ն էլ ինքը ընկել է վերջին օրերին, ու եթե մենք հենց օրերով բացենք համեմատենք, ստեղ տեսնում ենք, չէ, նոյեմբերի 20-21, ինչքան անկել Bitcoin-ի կուրսը մոտ 13%-ով ընկել է 93,000-ից հասնելով 80,000, ինչ է տեղի ունեցել Ամերիկայի արժեթղթերի շուկայում S&P 500-ում, էլի տեսնում ենք այս մեծ կարմիր, անգլերեն ասում են candle, հայերեն ոնց թարգմանենք, մոմիկը, այս մեծ մոմիկն ենք տեսնում, 3% է անկել այդ օրը արժեթղթերի շուկան, ամսի քանիսն է, ամսի 20-ն է, այսինքն նույն օրն է։ Այս նույն պատճառներն են հիմքը, թե ինչու են այս երկու շուկաները ընկնում Bitcoin-ի շուկան, արժեթղթերի շուկան, որովհետև ընդհանուր մակրոտնտեսական վիճակը, նաև շատ են ասում liquidity խնդիր կա շուկաներում, փողի պակաս կա շուկաներում, որը ազդում է միանգամից բոլոր շուկաների վրա։ Այստեղ տեսնում ենք, որ ոսկին նույնպես մոտ 6%-ով ընկել է իր հոկտեմբերի պիկից, ու պատճառներից մեկը այն է, որ նախորդ կենտրոնական բանկի նիստից հետո այնտեղ հայտարարեցին, որ տոկոսադրույքները հնարավոր է չիջեցնեն հաջորդ նիստին, դեկտեմբերի 9-10 նիստին, այսինքն իրան կոնսերվատիվ հայտարարություն արեցին, որ այնպես չի, որ մենք սենց անդադ որոշել ենք, որ հեսա ամեն նիստին իջացնելու ենք ու էժան փող ալացվելու շուկա, չմոռանանք, որ այնտեղ Ամերիկայում հələ ինֆլյացիայի հարցը չի լուծվել, ու այս հայտարարություններից հետո ավելի ոնց որ բացասական են տրամադրված եղել շուկաները, որ եթե նոր փող չի մտնում շուկա, հավանական է, որ խնդիրներ ի հայտ կան շուկայում, ինչ որ կազմակերպություններ բանկրոտ գնան, ինչ որ արժեթղթերի շուկաներ կամ այլ գույքի շուկաներ կամ այլ ակտիվներ դեպի ներքև գնան, ու վերադառնալով այն ինֆլյացիայի հարցին, ինչը որ չի հաղթարվել հələ Ամերիկայում, կարող ենք տեսնել, որ ինֆլյացիան մոտ 3% է հիմա, ու որը որ բավականին հեռու է Ամերիկայի 2% ինֆլյացիայի թիրախից, ու արդեն քանի տարի է կենտրոնական բանկը չի կարողանում հասնել 2% թիրախին։ Այստեղ այս գրաֆիկով եթե նայում ենք, այս էլ PC inflation-ն է, որին որ ավելի շատ սիրում է կենտրոնական բանկը հետևել, այսինքն ինքը ուզում է սա դեպի 2% իջնի, ու 2% իջնել նշանակում է միջինը 2% լինի։ Մի քանի ամիս ասենք բարձր լինի, մի քանի ամիս ցածր լինի, բայց միջինում 2%։ Այստեղ տեսնում ենք, որ արդեն տարիներ շարունակ 2%-ից բավականին բարձր է, սա 21 թվականից սկսած, ու չեն կարողանում իջնել այս 2%-ից ներքև։ Ու հիմա դեռ այդ ինֆլյացիայի խնդիրը
չհաղթահարած արդեն այնտեղ աշխատուժի շուկայում է վատանում իրավիճակը, տնտեսական այնտեղ բացասական ցուցիչներ ենք մենք տեսնում ու էլի կենտրոնական բանկը Ամերիկայի երկու քարի արանքում։ Հիմա մենք գիտենք, որ Ամերիկայում government shutdown էր, կառավարությունը այդպես սառեցված էր, կանգնած էր, որտեղ բյուջեն չէր կարող օրենսդիր մարմինը այնտեղ հաստատել ու դրա պատճառով շատ պետական կառույցներ այնտեղ չէին աշխատում, դրանցից մեկը նաև աշխատուժի համար պատասխանատու կառույցներ BLS-ը ու երբ որ արդեն վերաբացվեց կառավարությունը, դեմոկրատները, հանրապետականները կարողացան համաձայնության իրար գալ, գործազրկության ցուցանիշները, որոնք որ չէին հրապարակվում այդ shutdown-ի ժամանակ, ելի չհրապարակվեցին, որոշ տվյալներ մենք ստացանք, բայց հոկտեմբերի տվյալները չեղարկվել են, սեպտեմբերի տվյալներն են հրապարակվել, այստեղ տեսնում ենք մի քանի բաներ, թե ինչքան աշխատատեղեր են ստեղծվել, գործազրկության իրավիճակը, նաև ինֆլյացիայի իրավիճակը, տեսնում ենք cancelled են գրած, այսինքն չեղարկվել են պարզապես այդ տվյալների հրապարակումը, ուստեղ էլ որ նայում ենք նոյեմբերի 20-ին հրապարակվել է սեպտեմբերի գործազրկությունը, որը իրականում էլի բարձրացել է, 4.4% է դարել, ուստեղ տրենդը հստակ տեսնում ենք, որ դեպի վերև արդեն մի երկու տարվա ընթացքում, վերջի 2 տարիների ընթացքում, ուստեղ սեպտեմբերի ցուցանիշը երբ որ հրապարակվել է, միանգամից թռնում է դեպի նոյեմբեր։ Հոկտեմբերինը բաց են թողել shutdown-ի պատճառով։ Մի հատ էլ ստեղ վատ բան կա, որ ամսվա սկզբին էին հրապարակվում այս ցուցանիշները, ու այս shutdown-ից հետո մեկ էլ այս ամսի 20-ին նոյեմբերի որ հրապարակվեց, հաջորդը նոյեմբերի գործազրկության ցուցանիշը, որը հրապարակվել է դեկտեմբերին, ոչ թե դեկտեմբերի սկզբին են հրապարակելու, այլ կեսին, որը որ խնդիր է կենտրոնական բանկի, Ամերիկայի կենտրոնական բանկի համար, որովհետև իրանք մինչև այդ նիստ ունեն, որոշում պետք է կայացնեն այդ տոկոսադրույքի ստավկայի հետ կապված, ու իրանք չեն ունենալու այս տվյալները պաշտոնական գործազրկության ցուցանիշները այդ որոշումը կայացնելուց։ Այս գործազրկության ցուցանիշն էլ որ դեպի վերև է գնում, մենք երբ որ պատմականորեն նայում ենք, ինքը միշտ եթե դեպի վերև գնում է, դրանից հետո կրիզիս ալնում, ճգնաժամ ալնում։ Ասենք վերջի մի 40-50 տարին եթե զում անենք, տեսնում ենք դեպի վերև գնաց, այս մոխրագույն հատվածները ճգնաժամ է, անընդհատ այդ նույն վիճակն է եղել, ու էլի հստակ տեսնում ենք, որ վերջի 2 տարին դեպի վերև է գնում, ու սա վստահաբար բերելու է կրիզիսային վիճակի։ Ու շատերը արդեն ասում են, որ արդեն իսկ մենք գտնվում ենք ճգնաժամի մեջ։ Պաշտոնական գործազրկության ցուցանիշները իհարկե չեն հրապարակվում մինչև դեկտեմբերի կեսը, բայց կան այլ կազմակերպություններ, որոնք ինչ որ տվյալներ հավաքագրում ու հրապարակում են։ Դրանցից մեկը այս Challenger report-ն է, Challenger կազմակերպությունն է, այստեղ ասում են, որ հոկտեմբերը վերջի 14 տարվա մեջ ամենավատ ցուցանիշն է եղել գործազրկության կրճատումների տեսանկյունից, ու անցած տարվա համեմատ եթե նայում են 24 թվականի հոկտեմբերին 55,000 աշխատատեղ է կրճատվել Ամերիկայում, այս տարվա հոկտեմբերին 153,000, 3 անգամ ավելի շատ աշխատատեղ է կրճատվել։ Ոստեղ նշում են նաև, որ բացի նրանից, որ արդեն իսկ կրճատվում են մեծ քանակի աշխատատեղեր, ավելի շատ կազմակերպություններ հայտարարում են, որ իրանք պլաններ ունեն հետագա կրճատումներ անել։ Այսինքն գնալով գործազրկության վիճակը վատանալու է։ Ու այդ ցուցիչը պաշտոնական էլի մենք չենք տեսնելու, կենտրոնական բանկը չի տեսնելու իր դեկտեմբերի 9-ին կայացվող նիստին ընդառաջ։ Ուրիշ տեղից հենց ինչ որ ցակուցրիվ ինֆորմացիաներ հավաքելով պետքա որոշում կայացնի։ Հաճախ նաև են համեմատականն են տանում այդ նույն բանն, ոնց որ կենտրոնական բանկը քշի մառախուղի պես, չգիտի դիմացը ինչա, չգիտի ուրա գնում, ուղղակի տենց քշում է, սենց դանդաղ զգուշորեն։ Դրան զուգահեռ արհեստական բանականության հատվածում անընդհատ խոսում են AI bubble կա, այնտեղ փուչիկ կա, այստեղ էլ Harvard-ի տնտեսագետը գնահատում վերլուծում, որ Ամերիկայի շուկայի աճի 92%-ը պայմանավորված է արհեստական բանականության կողմից կատարված ծախսերով։ Այսինքն այս մի հատ սեգմենտը, մի հատ սեկտորը ինքն է բրդում սաղ ամերիկյան տնտեսությունը ու խոսքեր կան, մտքեր կան, անհանգստություններ կան, որ այդ սեգմենտը, որ բրդում է տնտեսությունը առաջ, ինքը փուչիկի մեջ է։ Այդ անհանգստացնող բաներից մեկը դե անցած վիդեոյում խոսացել էինք, այդ շրջանաձև ներդրումներն էին, որ մեկը մյուսի մեջ ներդրում է, որ հետո այդ մյուսը իրենց ծառայություն առնի, որոնք որ ֆիկտիվ բան են, բայց չգիտես ինչի մեծացնում են այդ ընկերությունների կապիտալիզացիաները։ Հիմա մյուս բանը, որ այստեղ հայտ է գալիս, դա պարտատոմսերի թողարկումն է AI կազմակերպությունների կողմից, այստեղ այս միլիարդներով է չափվում։ Մենք կարող ենք տեսնել, որ ցենց 10 տարվա մեջ AI ընկերությունները, արհեստական բանականության ընկերությունները, հա ինչ որ չափով ցենց ներդրումներ են ներգրավել պարտատոմսեր, կորպորատիվ պարտատոմսեր թողարկելու միջոցով, բայց վերջի 3 ամսվա մեջ այդ թվերը աննորմալ ձևով աճել են։ Այսինքն չգիտես ինչի վերջի 3 ամսվա մեջ հանկարծակի սա AI կազմակերպությունները պետք է մեծ քանակի փողեր ներգրավեն, կապիտալ ներգրավեն, պարտատոմսեր են թողարկում, որ կարողանան իրենց ծախսերը օգնել։ Մենք էլ գիտենք որպես ռեալ օգտատեր, նաև շուկային հետևելով, որ այնպես չի, որ ցենց արհեստական բանականությունը հիմա տենց վերջի 2-3 ամիսից ցենց ճեղքում է կատարում, ինչ որ նոր ինովացիաներ են անում, այնտեղ նոր բում է տիրում շուկայում, չէ։
Մոտարապես նույն բանն է, սաղս հայ chat-bot-երից, բաների GPT-ներից օգտվում ենք, վիդեոներ, նկարներ են գեներացնում, բայց այնպես չի, որ sense ճեղքում է տեղի ունենում, որ պետքա sense հենց հիմա միանգամից մեծ կապիտալ հոսի շուկա։ Այս ցուցանիշը ավելի շատ ցույց է տալիս խնդիրների մասին, որ այդ ընկերությունները շատ են անպատասխանատու ծախսեր արել, այնտեղ OpenAI-ներ, թե Mark Zuckerberg-ներ, Meta-ի, այնտեղ ասում են, որ հարյուրավոր միլիոնավոր դոլարներ են ծախսում ու չեն զղջալու դրա համար, որովհետև ավելի լավ է ծախսեն սխալ դուրս գան, քան թե այս հնարավորությունը պոտենցիալ, որ եթե ինքը կա, բաց թողեն։ Ու հիմա այդ հնարավորությունները իրանք փորձում են վերցնեն պարտատոմսեր թողարկելով, բոնդեր թողարկելով վերջի 3 ամսում 80 միլիարդ դոլարի պարտատոմս են թողարկել, տենց փող են ներգրավում։ Ու այս թիվը հավասար է վերջի, ասենք 3-4 տարվա ներգրաված փողերին, որը ասենց եկել կենտրոնացվել է ու միանգամից վերջի 3 ամսում տեղի ունենում։ 2008 թվականի ճգնաժամը երբ որ եղել է, եթե ծանոթ եք այդ պատմություններին, Michael Burry-ն տեղի առանցքային մարդկանցից մեկն է, նաև իր պատմության շուրջն այս Big Short կինոն, Իգրանա Պանիժենյա կինոն նկարել, ու հիմա ինքը երբ որ այն ժամանակ առաջիններից է որ կանխատեսլա որ Ամերիկայում գույքի շուկան փուչիկի մեջ հայսատարակելու է, այս ասա շուկաները անկում են ապրելու, ինքը short պոզիցիա էր բացել այդ անշարժ գույքի շուկայի վրա, դրանից շատ մեծ փող էր աշխատել իր ներդրումային ֆոնդի համար։ Հիմա այս նույն մարդը իր նույն ֆոնդով ասում է, որ արհեստական բանականությունն է փուչիկի մեջ, ու ինքը Nvidia-ի ու Palantir ընկերությունների վրա short պոզիցիա է բացել, ինքը ստավկա է դնում, որ այդ ընկերությունները արժե զրկվելու են, իրանք դեպի ներքև են գնալու։ Ու բացի ներդրողներից, ովքեր որ տենց շուկայի վրա կանխատեսումներ են անում, մենք տեսնում ենք նաև մեծ անուններ, որոնք որ արդեն ռեալ վնասներ են կրում այս շուկայում տնտեսական վիճակից ելնելով։ BlackRock-ը, որը աշխարհի ամենամեծ ներդրումային ֆոնդն է, ամենահայտնի անունն է ներդրումների շուկայում, ինքը բավականին մեծ չափով ֆինանսավորել էր Tricolor ընկերությունը, որը մեքենաներով է զբաղվում։ Այդ ընկերությունը բանկրոտ է գնացել ու հիմա BlackRock-ը մեծ վնասներ է դրա հետևանքով կրել, ու BlackRock-ը փակում է այն իր ֆոնդը, ինքը մեծ ֆոնդ է ներդրումային, բայց ենթաֆոնդեր իր մեջ ունի, փակում է այն ֆոնդը, որը որ ներդրում էր արել այդ Tricolor-ի մեջ, ու ինքը 4 տարի առաջ էր բացել այդ ֆոնդը 800 միլիոն կապիտալով։ Այսինքն էլի էս մեծ անուններից մեկը վնաս է կրում ընդհանուր տնտեսական վիճակից այլ խոշոր խաղացողներից ելնելով։ Այդ էլ միլիարդավոր կապիտալիզացիա ունեցող ընկերություն էր Tricolor-ը, որը որ վերջերս մի քանի շաբաթ առաջ բանկրոտ գնաց։ Երկրորդ մեծ անունը, որ բանկրոտ գնալու հետ կապված է, Marriott-ն է։ Marriott-ը ինքը նենցա համագործակցում է այլ ավելի փոքր ընկերությունների հետ կամ այլ ինչ-որ հոթելների, շղթաների հետ, ու ինքը իր վերջի համագործակցություններից մեկը այս Sonder անունով կազմակերպությունն էր, իր մեջ մեծ ներդրում ուներ արած քանի տասնյակ միլիոն դոլարի, ու այս ընկերությունն է այս անգամ բանկրոտ գնացել, ու հետաքրքիրը ինչն է, որ այս ընկերությունը տենց իր ներդրողների հետ, աշխատակիցների հետ ժողով էր արել մի քանի շաբաթ առաջ, այնտեղ իր վիցե-պրեզիդենտը տարածքային ղեկավար կազմից ինչ որ մեկը խոսացել էր, ասել էր, որ ոչ մի բան չկա հանգստանալու, 9 օր հետո տենց իրանք բանկրոտ են իրանք հայտարարում, ու պատկերացրեք, ասենք դուք ինչ որ հյուրանոցում նստած հանգստանալուց լինեիք, ու ձեզ նամակ գար, ասեր մաքսիմալ շուտ պետք է ազատեք հյուրանոցը, պետք է դուրս գաք, որովհետև մենք բանկրոտ ենք գնում, ու նմանատիպ ոնց որ պատմություններով են մարդիկ նաև ինտերնետում կիսվում։ Սա էլ 2 միլիարդ դոլարի կապիտալիզացիա ունեցող ընկերություն էր, որը գնաց բանկրոտ էլի վերջին օրերին, ու այս դեպքերը գնալով շատանում են, ուստեղ կարող ենք տեսնել, որ հիմա այնպիսի տրենդ է գնում, որ այս տարի մենք կտեսնենք վերջին 15 տարվա մեջի ամենամեծ կորպորատիվ բանկրոտ գնալու իրադարձությունը, ամենաշատ ընկերությունները վերջի 15 տարվա մեջ այնց հանկարծակի հենց այս տարի գնում են բանկրոտ։ Իսկ տնտեսական վիճակը վատանում է, ու դա շղթայաբար ազդում է մնացած բոլոր շուկաների վրա, ու ոչ միայն ընկերությունների, այլ նաև անհատների վրա ազդում։ Մարդիկ նաև ավելի քիչ ձեռի գումար են ունենում, այնտեղ հիմա մոտս չունեմ բացված, բայց էլի ցուցանիշներ կան, որ մարդիկ ինչքան ազատ քեշ ունեն, որ կարող են հենց հիմա ծախսել, ամենացածր կետերից մեկի վրա է վերջին տարիների ընթացքում, ու գնալով ավելի շատ մարդիկ են ծերին ձգելով աշխատավարձից աշխատավարձ ապրում, ու դա նաև բերում է նրան, որ իրանք ավելի դժվար են կարողանում նոր տուն գնել, ու նոր տուն որ չեն կարողանում գնել, հիմա պետությունը Ամերիկայում նոր բիզնես պրոդուկտներ է ստեղծում, հիմա էլ 50 տարեանոց հիպոթեկային վարկեր են ուզում թողարկել կամ էլ արդեն թողարկում են Թրամփի մակարդակով, դրա մասին արդեն խոսացվել է։ Ինչ է ստացվում, որ մարդիկ 30 տարով վարկ են հիպոթեկային վերցնում, էդ էլ չեն կարողանում արդեն վերցնել, այն որ ամիսը, չգիտեմ, $2000 պետք է այդ հիպոթեկային վարկը փակեն, էդ էլ սկի չեն կարողանում անել, դրա համար հիմա ստիպված պետությունը ու բանկերը 50 տարեանոց վարկի պրոդուկտ են ստեղծում, ասում են լավ $2000 չի, արի $1500 ամսական վճար արա, բայց 50 տարի արա, ոչ թե 30 տարի, այդպես գոնե կարողանաս վարկ վերցնել, գոնե այնց գործը չկանգնի, տնտեսությունը չկանգնի, այդպեսի հուսահատ քայլերի են գնում։ Ու հիմա այս ամեն ինչը տեսնելով է նաև, որ
կենտրոնական բանկը արձագանքում է, եթե մի ամիս առաջ այդ իրանց նիստի ժամանակ ասցին, որ տենց որոշում չկա, որ իջեցնելու են տոկոսադրույքները, որ նոր փող են լցնելու շուկա ավելի էժան։ Հիմա արդեն խոսում են նրա մասին, որ իրանք կարող է սկսեն պետական պարտատոմսեր առնել կենտրոնական բանկի կողմից, որպեսզի manage անեն market liquidity-ն, շուկայում լիկվիդայնությունը, այսինքն cash-ի խնդիրը կարողանան լուծեն։ Իսկ ներկայիս տենց անընդհատ մեծացող ուռճացվող փողի տնտեսական համակարգում փողը ինքը կախվածություն է խոշոր բիզնեսների ու պետությունների համար։ Ոնց որ ցանկացած բանից ունեցող կախվածություն ունեցող մարդը, երբ որ վատանում է, չի դիմանում, երբ որ այդ կախվածության օբյեկտը չկա, նույն բանը այս բիզնեսների ու պետությունների համար փողի հետ է։ Հենց նոր փողի սղություն կա շուկայում, հենց չեն կարողանում նոր կապիտալ, նոր վարկեր, նոր պարտքեր ներգրավել, որպես իրանց հին պարտքերը սպասարկեն, միանգամից այդ խնդիրները երևում են։ Միանգամից ինչ որտեղ փուչիկներ գոյացած պայթում են, ինչ որ ընկերությունները բանկրոտ են գնում, մարդիկ չեն կարողանում իրենց ծախսերը հոգալ, ու դրանից ելնելով կենտրոնական բանկը արդեն նույնքվայից խոսում է, որ հեսա սկսելու ենք պարտատոմսեր գնել, իսկ կենտրոնական բանկը, երբ որ ինչ որ բան գնում է, երբ որ ինչ որ տեղ փող է դնում, այդ նշանակում է նոր փող է ստեղծվում, նոր փող է մտնում շուկա, որը առաջացնում է նաև ինֆլյացիա, որը տանում է նրան, որ ակտիվների, հազվագյուտ ակտիվների, որոնք են որ բիթքոյնը, ոսկին, արժարժույթը, դրանք արժևորվում են։ Ու հիմա այս կենտրոնական բանկի պաշտոնյայի, եթե ճիշտ եմ հիշում, ինքը հենց կենտրոնական բանկի խորհրդի անդամ է, որը որ ձայն ունի, այսինքն հենց իրանք են որոշելու այդ տոկոսադրույքի իջեցնելու մասով։ Ու եթե շուկան, ասենք մի շաբաթ առաջ ակնկալում էր, որ 50-50-ը, թե դեկտեմբերի 9-ին կիջացնեն տոկոսադրույքը, թե չեն իջացնի, հիմա ինչքան բացասական նորություններ դուրս են գալիս, դա տանում է նրան, որ 21 նոյեմբերի 71% է դարել, հիմա 81% է դարել, դա տանում է նրան, որ ավելի շատ է դառնում հավանականությունը, որ կենտրոնական բանկը կիջեցնի իր տոկոսադրույքը դեկտեմբերի 9-ի նիստով։ Հիմա ասենց երկար բարակ խոսացինք, բաներ վերլուծեցինք ու իհարկե այն հարցը կտակ, բա լավ, վերջը բիթքոյնի հետ ինչ առնելու, շուկաների հետ ինչ առնելու, ոնց է այդ ամեն ինչը ազդում շուկայի վրա։ Տեսեք, հիմա կրիզիսային վիճակներում, ինչպես տեսանք, սաղ շուկաները անկում են ապրում, լինի դա բիթքոյն, թե արժեթղթեր, թե ոսկի, բոլորն էլ անկում են ապրում։ Ու երբ որ ամեն ինչ տենց փլուզվում է, գործազրկությունը բարձրանում է, կենտրոնական բանկերը էլի միջամտում են հերոսի պես, փող տպելով, տոկոսադրույքը իջացնելով, էժան վարկեր տալով ու անընդհատ միշտ այդ նույն պատմությունն է կրկնվում։ Հիմա բիթքոյնի վրա դա ոնց կազդի։ Այստեղ բացասական մասը որն է, որ մենք տեսանք այս 13%-անց բիթքոյնի կուրսի անկումը, այն ժամանակ, երբ որ արժեթղթերի շուկայում ընդամենը 3%-ի անկում էր եղել։ Նույն հիմա տեսնում ենք, հաջորդ օրերին բարձրացավ արժեթղթերի շուկան, բիթքոյնն էլ բարձրացավ 80-ից, 84-ից էլ բարձրացավ 88 հասավ, բայց մենք դեռևս հենց փոքր կորեկցիայի դեպքում ընդհանուր մյուս գլոբալ շուկաներում արդեն իսկ հենց մեծ կորեկցիա ենք տենում բիթքոյնի շուկայում։ Եկեք չմոռանանք, թե ռեալ ճգնաժամային վիճակներում ինչքան են իջնում շուկաները, որովհետև այս 3%-ը արժեթղթերի շուկայի համար ինչքան էլ որ մեծ է, մեկը ճգնաժամային ցուցանիշների հետ համեմատելու բան չի, ու եթե նայում ենք 2008 թվականին պիկից մինչև հատակ ինչքան է եղել անկումը եղել է 57%։ Պատկերացրեք, 57% անկում է եղել։ Շատ հավանական է, որ կենտրոնական բանկ Ամերիկայի այս անգամ թույլ չի տա, որ այսքան մեծ անկում լինի, ավելի շուտ կմիջամտի, բայց այս շատ վատ ցուցիչ է, որ այսքան ընկնելու հələ պոտենցիալ տեղ ունեն այլ շուկաները, արժեթղթերի շուկաները, որը միանշանակ նաև բերելու է բիթքոյնի շուկայի անկմանը։ Ու եթե վաղ մյուսօր մենք տեսնենք, չգիտեմ, եւս մի 5%, 10% արժեթղթերի շուկայի անկում, շատ հավանական է, որ բիթքոյնի կուրսը դրան զուգահեռ էլ ավելի իջնի մինչև 70, իջնի մինչև 60, եթե ընդհանրապես sense ազատ անկում լինի արժեթղթերի շուկայում 20%, 30% ընկնի, ինքս ակնկալում եմ, որ բիթքոյնի կուրսը հնարավոր է, որ իր պիկից կիսվի եւ ավելի ցածր իջնի, ասենք մինչև 60,000, 50,000 հավանական է, որ իջնի։ Բայց այստեղ կա նաեւ երկրորդ կոմպոնենտը, թե երբ ու ինչքան ազդեցությամբ կարձագանքեն կենտրոնական բանկերը նմանատիպ անկմանը։ Իրանք միանգամից պանիկա կանեն ու միանգամից փրկագին կվճարեն այս շուկայի համար, թե էլի կփորձեն իրանց տենց ձիգ պահել, հասկանալով, որ ստեղ կա դոլարի ռեպուտացիայի խնդիրը, որովհետև եթե դու չես կարողանում այս ինֆլյացիան հասցնել 2%-ի, դու արդեն վարկանիշի հետ կապված մեծ խնդիր ունես գլոբալ մակարդակում, ինվեստորների մակարդակում, թե ինչքանով է արժանահավատ վստահելի քո դոլարը, ու դրա համար նաև կենտրոնական բանկը ինչ որ չափով կարելի ասել տան մեջ մեծի դեր է խաղում, այն որ երեխեքը չարություն են անում, անդադ խաղում են կամ ինչ որ վնաս բաներ են ուտում, մեկ էլ մեծը գալիս է ասում է, չէ, խելոք պահեք ձեզի, սա ձեզ վնաս է, պետք է ապագային նայել, առողջությանը հետևել ու ինչ որ չափով տնտեսության ու դոլարի
դոլարի առողջությանն է փորձում նաև հետևել կենտրոնական բանկը տոկոսադրույքը չափից շատ ու չափից շուտ չիջացնելով։ Հետագայում իրանք ինչքան արագ ռեակցիա կտան, դա հարցական է։ Կարող է այնպես լինի, որ դեկտեմբերին, հունվարին այլ ճաքեր մենք տեսնենք խոշոր բիզնեսներում, խոշոր կապիտալի մեջ ու կենտրոնական բանկը միանգամից արագ ռեակցիա տա ու այն ինչ մենք հիմա տեսնում ենք, այսօր կենտրոնական բանկը 0.25%-ով հայիջացնելու է դեկտեմբերի նիստին ամենայն հավանականությամբ ու տոկոսադրույքը դառնա 3.5, դա դեռևս շատ ցածր է այն խրախուսող շուկայից, որ ունեցել է կենտրոնական բանկը, որը որ 0-ին մոտ տոկոսադրույքներն է։ Պանիկայով ռեակցիան այն կլինի, որ կենտրոնական բանկերը սկսեն 0.5%, 1%-ով իջացնել ու տոկոսադրույքը իջնի 0-ին մոտ։ Հիմա որ այստեղ թարմացված չի գրաֆիկը, 3.5-ը պետք է իջնի մինչև 2, մինչև 1, հետո դեպի 0 ձգտի, այդ ժամանակ միանշանակ արդեն շուկաները շրջադարձ ռազմավարու տարած կլինեն ու կսկսեն բարձրանալ, արդեն բարձրանալու ընթացքի մեջ կլինեն, որտեվ էլի դրա հետևանքով շատ մեծ նոր կապիտալ է հոսելու շուկա։ Ինչ եմ անում ես, դա էլ կուզեմ կիսվեմ, վերջի ընդհանուր մի 7-8 տարին ինչ ես անընդհատ ամեն տարի ամեն ամիս բիթքոին եմ գնում, չի եղել երևի թե նենց ամիս, որ ես բիթքոին չառնեմ։ Այսինքն ստաբիլ այդ ստրատեգիան միշտ շատ լավ աշխատում է, որ դու անընդհատ պարբերաբար բիթքոին ես առնում անկախ կուրսից ու այս այն քիչ ժամանակահատվածներից է ընդհանրապես երևի մի 2-3 ամիս ա եղել, անցած տարի այս հատվածում նույնպես Թրամփի ընտրություններից ընդառաջ շատ անորոշ էր շուկան, այս կողմ կգնա թե այն կողմ։ Ես այդ ժամանակ էլ էի պաուզա վերցրել, վիդեո էլ ունեի այդ թեմա, որ բիթքոինը սպայն չեմ առնում։ Հիմա էլ այդ հատվածներից մեկը, որ հիմա անորոշությունը մեծ է ու նոր բիթքոին չեմ առնում, բայց չեմ էլ վաճառում նրա համար, որովհետև ես գիտեմ, որ ասենք մի քանի տարի հետո միլիոններ է արժանալու բիթքոինը, հիմա կապ չունի 80-ով կառնես թե 70-ով թե 110-ով, մեծ պատկերի մեջ այդ բան չի փոխում ու հանկարծ պետք չի բաց թողել այդ ռազմավարոտի, այդ շրջադարձի պահը, որ երբ որ նոր փողլեցվեց շուկա ու սկսեց աննորմալ ձևով կուրսը բարձրանալ, դու պետք է այդ ժամանակ շուկայում լինես։ Ես էլ նույնպես դրա համար դուրս չեմ գալիս շուկայից, որ միշտ պատրաստ լինեմ, միշտ այդտեղ լինեմ, բայց նաև նոր բիթքոին չեմ գնում այն պատճառով, որովհետև ավելի հավանական եմ տեսնում, որ շուկան դեպի ներքև գնա ու ներքևը հələ ահագին իջնելու տեղ կարող է ունենա, կարող է մինչև 70, 60, 50, կարող է 40,000 կուրս էլ մենք տեսնենք, որը որ եսիմինչ աննորմալ կոռեկցիա չի։ Մենք նախորդ բիթքոինի ցիկլերին տեսել ենք մինչև 85%, 90% կոռեկցիաներ, իսկ 120,000-ից մինչև 40,000 այդ մի 70% կոռեկցիա է կարելի ասել, որը նոր բան չի այս շուկայում ու առավել եւս երբ որ մենք առաջին անգամ ենք տեսնում գլոբալ ֆինանսական ճգնաժամ ու ուղիղ եթերով տեսնում ենք սա իրադարձությունները ոնց են զարգանում, ինչ ասես կարելի լինի այս շուկայում։ Ու քանի որ հավանականությունը ավելի մեծ եմ տեսնում, որ դեպի ներքև ընկնի, նախընտրում եմ մի ամիս, 2 ամիս, քանի անորոշությունները մեծ են, քանի մի հատ ավելի հստակ թվեր տեսնենք գործազրկության հետ կապված, կենտրոնական բանկերի ռեակցիաների հետ կապված, այդ ժամանակ նոր արժի որոշում կայացնել գումարը ոնց որ շուկան մտցնելու հետ կապված։ Իմ մոտեցումը դա է, բայց դե բոլորս էլ հիմա եղած ինչ որ սահմանափակ ինֆորմացիայի հիման վրա որոշումներ են կայացնում, կանխատեսումներ են անում, թե շուկան ինչ ուղղությամբ կարա գնա, նաև քաղաքական գործիչները ինչ որոշումներ կարող են կայացնել։ Հետաքրքիր կլինի նաև լսել ձեր դիրքորոշումը, թե դուք ինչ ակնկալիքներ ունեք շուկայից։ Հիմա կարծում եք շուկան կշարունակի բարձրանալ, թե կշարունակի իջնել։ Եթե հետաքրքիր է տեսանյութը հավանեք այն, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք կհանդիպենք։